Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է բազմաթիվ հիվանդությունների և միակ առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ շատերիդ լավ ծանոթ մեր հեռախոսահամարը 54 89 34 և մեր էլեկտրոնային փոստի հասցեն shtapoknutyun@ararat-tv.am. Հաղորդման ընթացքում կարող եք զանգահարել, գրել և ուղել ձեր հարցը մեր հյուրին, իսկ այսօր խոսելու ենք շատերին անհանգստացնող մի խնդրի մասին, որ կոչվում է դեպրեսիա կամ ընկճախտ, և այս առիթով տաղավար ենք հրավիրել հոգեբուժ Արամ Հովսեփյանին, բայց հարցազրույցը փոքր ծանոթումից հետո։ Տրամադրության անկում, խզում հուզական վիճակի և իրականության միջև։ Դեպրեսիան կամ ընկճախտը 21-րդ դարի ամենատարածված խնդիրներից մեկն է համարվում։ Կա տեսակետ, որ 1-10-ամյակ անց այն իր տարածվածությամբ կգերազանցի նույնիսկ սիրտանոթային հիվանդություններին։ Դեպրեսիայի ժամանակ միայն տրամադրությունն ու ինքնազգացումը չէ, որ տուժում են, անկում ապրում։ Հնարավոր է նաև մտածողության դանդաղում, ուշադրության անկայունություն, շարժողական արգելակում, քնի խանգարում և հյուծվածություն։ Մարդը վատատես է դառնում, իջնում է նրա ինքնագնահատականը, ոչինչի նկատմամբ հետաքրքրություն չի ունենում, ինքը իրեն մեղավոր է զգում։ Համաշխարհային վիճակագրության համաձայն հենց դեպրեսիան է ինքնասպանությունների 60%-ի պատճառը։ Իսկ որոնք են դեպրեսիայի պատճառները, հատկապես որ տարիքի մարդկանց է այն ավելի բնորոշ, ովքեր են դեպրեսիան բուժող մասնագետները ու ինչպիսի ջանքեր են անհրաժեշտ դրա համար։ Ժամանակավոր թե լիակատար է լինում բուժումը դեպրեսանտներով և վերջապես ինչ անել խուսափելու համար անտանելի ընկճախտից։ Եվ այսպես շտապ օգնության տաղավարում հոգեբուժ Արամ Հովսեփյանն է և մենք խոսում ենք դեպրեսիայի կամ ինչպես հայերեն են ասում ընկճախտի մասին 54 89 34 մեր հեռախոսահամարն է։ Բարև ձեզ բժիշկ։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Բժիշկ, դեպրեսիան իսկապես ունի սովորական, բոլորին ծանոթ ախտանշաններ և այնպիսի ախտանշաններ, որ գուցե թաքնված են կամ չեն անմիջապես հուշում դրա մասին։ Մեր տեսանյութում բավական շատ ախտանշանների մասին խոսվեց, ինչ կավելացնեք։ Դեպրեսիան ունի իր դասական ախտանշանները, որոնց են դասվում առաջի հերթին տրամադրության անկումը, հոգեշարժական ոլորտի ընկճվածությունը և մտածողության դանդաղեցումը։ Սակայն կան նաև մի շարք ախտանշաններ, որոնք հանդիպում են կախված դեպրեսիայի տեսակից, կախված խանգարման ծանրությունից, կախված իրավիճակից, որում հայտնվել է հիվանդը և էլի մի շարք այլ պատճառներով։ Մասնավորապես շատ մեծ է տարբերությունը դեպրեսիայի ընթացքի միջև տղամարդկանց և կանանց մոտ։ Այսինքն այն ախտանիշները, որոնք մենք անվանում ենք դասական և որոնք կարևորում ենք դեպրեսիայի ժամանակ, դրանք ավելի շատ հանդիպում են կանանց մոտ։ Միևնույն ժամանակ տղամարդկանց մոտ վերջին հետազոտությունները ցույց են տվել, որ 3 ամենատարածված ախտանիշներն են դեպրեսիայի ժամանակ ագրեսիվ վարքը, հոգեակտիվ նյութերի մասնավորապես ալկոհոլի չարաշահումը և սեռական խնդիրները։ Այսինքն ախտանիշներ, որոնք թվումաթե վերաբերվում են այլ ոլորտներին, բայց հենց դրանցով առաջի հերթին արտահայտվում դեպրեսիան տղամարդկանց մոտ։ Կան դեպրեսիայի տեսակներ, որոնք որ ընդհանում են ատիպիկ ձևով, օրինակ թաքնված դեպրեսիա, երբ տրամադրությունը արտաքին տեսքից նայելով շատ կայուն է, կամ միգուցե անկայուն է, բայց ոչ ընկճված է, սակայն մարդը իր ներսում ունի շատ ծանր ապրումներ, որոնք ինչ-ինչ պատճառներով չի կարողանում կամ չի ուզենում արտահայտել, այս դեպքում խոսում ենք թաքնված դեպրեսիայի մասին։ Մենք ունենում ենք դեպրեսիա, որը որ առաջի հերթին արտահայտվում է սոմատիկ ախտանշաններով, այսինքն հոգեկան ոլորտի լուրջ որևէ շեղումներ չեն նկատվում, սակայն նկատվում են բազմատեսակ մարմնական խնդիրներ, որոնք որ նույնպես կարող են որոշ դեպքերում վկայել դեպրեսիայի առկայության մասին։ Օրինակ անքնությունը, օրինակ անքնությունը, նիհարելը, այո, քաշի փոփոխություններ, ինչպես նիհարել, այդպես էլ քաշավակելը, օրինակ ախորժակի կորուստը կամ ավելացումը, շատ տարածված են մաշկի հետ կապված խնդիրներ, մազերի որակն է փչանում, եղունգների որակն է փչանում, աղեստամոքսային տարբեր տեսակի խնդիրներ, հաճախ սրվում են այն քրոնիկ հիվանդությունները, որոնք որ մարդիկ ունենում են, այս ամենը կարող է վկայել դեպրեսիայի մասին։ Այսինքն դեպրեսիան ոչ թե մեկ հիվանդություն է, այլ հիվանդությունների խումբ, որ կարող է արտահայտվել ձեր նշած ամենատարբեր ձևերով, ընդ որում դասական ձևերով, հիմնականում կանանց մոտ, որովհետև ավելի շատ դեպրեսիայի հակված են կանայք։ Ընդհանրապես դեպրեսիան հանդիպում է մոտավորապես նույն հաճախականությամբ կանանց եւ մարդկանց մոտ, թեև
ամենտեղ համարվում է, որ կանանց մոտ է ավելի շատ, սակայն դրա պատճառը դա ախտանիշների տարբերությունն է, այն գործիքները դիագնոստիկ, որոնք մենք ունենք այսօր եւ օգտագործում ենք, նրանք հիմնականում հայտնաբերում են դեպրեսիան կանանց մոտ։ Իրականում տոկոսային տարբերությունը այդքան մեծ չէ, որովհետեւ գրականությունում եթե նայենք, մենք կտեսնենք, որ մոտավորապես 2 անգամ ավելա կանանց մոտ հանդիպում, բայց իրականությունում մենք տեսնում ենք, որ տարբերությունը ավելի փոքր է։ Այստեղ դերախաղում նաեւ այն, որ տղամարդիկ շատ հաճախ զսպում են իրենց վիճակը, այսինքն նրանք ունենալով դեպրեսիա շատ ավելի հազվադեպ են դիմում բժշկի, քան կանայք։ Հասկանալի է։ Իսկ տարածվածության առումով բժիշկ, իսկապես դա ինչպես նշվեց տեսանյութում, 21-րդ դարի ամենատարածված խնդիրներից է համարվում, թե թվերը ուրջացվում են, եւ խնդրում եմ ներկայացրեք նաեւ Հայաստանի վիճակագրությունը, եթե կա նման վիճակագրություն։ Թվերը ես կասեի նույնիսկ ոչ թե ուրճացվում են, այլ թվերը ավելի քիչ են ցույց տալիս, քան դեպրեսիան կա իրականում։ Ինչու, որտեղ մենք էլ օգտվում ենք դիագնոստիկ գործիքներից, այսինքն մասնագիտական սանդղակներից, որոնք որ գնահատում են դեպրեսիայի ծանրությունը, բայց ինչպես ասացինք, մի շարք ախտանիշներ այդ սանդղակների մեջ ընդգրկված չեն։ Առաջինը դա, երկրորդը մենք դիտում ենք հասարակության կտրվածքը ժամանակի տվյալ պահին, այսինքն տվյալ պահին միջինում, եթե նայենք, բնակության մոտ 10-12%-ն է տառապում դեպրեսիայով։ Բայց եթե նայենք, թե մարդկանց որ տոկոսն է, որ ամբողջ կյանքի ընթացքում գոնե մեկ անգամ ունենում է կլինիկական արժեք ունեցող դեպրեսիա, այսինքն ոչ թե թեթև տրամադրություն փոփոխություն, այլ կլինիկական արդեն նշանակություն ունեցող խանգարում, մենք կստանանք երևի մոտավորապես կեսը ամբողջ հասարակության, որը որ կյանքի ընթացքում այս կամ այն պահին ունենում է լուրջ դեպրեսիա, որը որ կարիք ուներ մասնագետի միջամտության։ Դա բնականաբար բարձր թիվ է։ Եթե խոսենք Հայաստանի վիճակագրության մասին, ապա մենք չունենք ստույգ տվյալներ, սակայն մենք պետք է ասենք, որ կա մի լուրջ բաց, որը որ թույլ չի տալիս դեպրեսիա հիվանդները ստանան իրենց մասնագիտական օգնությունը, դա մասնավոր հոգեբուժության բացակայությունն է։ Քանի որ մենք ունենք հոգեբուժական կլինիկաներ, դիսպանսերներ, որտեղ որ դիմում են հոգեկան խանգարումներով մարդիկ, բայց եթե նայենք դրանց վիճակագրությունը, ստեղ դեպրեսիվ խանգարումների տոկոսը դիմած մարդկանց միջև շատ ցածր է։ Այսինքն մոտավորապես ակնկալվողից 50 կամ միգուցե 100 անգամ ավելի ցածր է, քան պետք է լիներ։ Պատճառը հասկանալի է։ Դուք կարծում եք, եթե մասնավոր ծառայություններ մատուցեին հոգեբուժները, այդ խնդիրը ավելի այլ ձևով կլուծվեր, թե այնուամենայնիվ այն խտրականությունը, խարիզման ստիգման, որ կա, ներողություն, հոգեկան խնդիրներ ունեցող մարդկանց նկատմամբ, այնուամենայնիվ հետ էին պահելու մարդկանց բժշկին դիմելուց։ Դե եկեք պատկերացնենք մարդ, որի տրամադրությունը ընկել է, ինքը կգնա հոգեբուժարան բուժվելու, չի գնա բնականաբար, միգուցե եւ սխալ կանի, բայց չի գնա, քանի որ մարդիկ պատկերացնում են, որ եթե գնում են հոգեբուժարան, այնտեղ նրանց պետք է պարկացնեն բաժանմունք, այնտեղ նրանց պետք է տան հոգեմետ տեղեր, որոնք չգիտես ինչի մարդիկ կարծում են, որ շատ վտանգավոր են, այնտեղ նրանք պետք է տեսնեն լուրջ հոգեկան խանգարումներով մարդկանց, որոնցից իրանք ավելի կընկճվեն եւ այլն եւ այլն։ Սա մարդկանց պատկերացումն է հոգեբուժարանի մասին։ Իհարկե, հոգեբուժարանը օգնում է նաև ամբուլատոր կերպով, սակայն ամբողջ աշխարհում դեպրեսիայի բուժումով զբաղվում են մասնավոր կամ ամբուլատոր հոգեբուժական կենտրոնները, որոնք որ զբաղվում են այսպես կոչված փոքր հոգեբուժությամբ, այսինքն հոգեկան խանգարումներով, որոնք չեն պահանջում հիվանդանոցային բուժում։ Եթե խոսքը չի գնում առանձին ծայրահեղ ծանր դեպքերի մասին, երբ դեպրեսիան արդեն վտանգ է ներկայացնում հիվանդի համար եւ նա պետք է հոսպիտալացվի, բոլոր մնացած դեպքերը դեպրեսիայի բուժում են ամբուլատոր կերպով։ Եվ ցավոք սրտի մենք չունենք այսօր, չենք ունեցել առ այսօր ծառայություն, որը որ զբաղվի հենց այդ ծառայությունների մատուցումով։ Ասենք մարդը իր հարազատի ուղեկցությամբ կամ հենց միայնակ եկել է ձեզ մոտ, հոգեբուժի մոտ, և նկարագրում է այդ իրավիճակը։ Միայն նկարագրությունը և միայն նրա պատմությունը բավական է, որպեսզի տեղի ունենա ախտորոշում, թե կան որոշակի հետազոտություններ, որ պարտադիր է դեպրեսիայի ախտորոշման համար։ Եթե խոսքը գնում է զուտ կլինիկական հետազոտման և ախտորոշման մասին, այս դեպքում հաճախ միայն կլինիկական զրույցը բավարար է, քանի որ լինում են դեպքեր, որտեղ ամեն ինչ ակնհայտ է։ Մենք ունենք մի շարք գործիքներ, որոնք մեզ օգնում են, այսինքն հարցաշարեր, որոնք որ ամբողջ աշխարհում օգտագործվում են, որոնք որ մենք թարգմանել ենք, ադապտացրել ենք հայերեն լեզվով եւ իրանք հիմա պիտանի են օգտագործելու Հայաստանում, եւ արդեն
մոտավորապես 10-15 տարի է, ինչ մենք օգտվում ենք այդ բոլոր հարցաշարերից շատ լիարժեք կերպով։ Այսինքն, ախտորոշումը կատարվում է այսօր աշխարհում ընդունված բոլոր ժամանակակից մեթոդների գործածումով։ Ուրիշ բանը, որ մենք կարող ենք նաև անել մի շարք բիոքիմիական հետազոտություններ, որոնք միգուցե ինչ-որ չափով։ Ես հենց դրանք նկատի ունեի, որոշ հնարավոր է, օրինակ, արյան մեջ որոշակի փոփոխություններ կամ այդ հետազոտությունների արժեքը չի արդարացնում այն ծախսը, որը կկատարվի, քանի որ դրանք մեզ շատ ինֆորմացիա չեն տալիս։ Եթե մենք ունենում ենք ծայրահեղ բարդ դեպքեր, որոնք չեն արձագանքում դեղորայքին, որոնք որ չեն ենթարկվում բուժման ինչ-ինչ պատճառներով, այդ դեպքում միայն ցուցված է լրացուցիչ հետազոտությունների նշանակում, քանի որ սովորաբար կլինիկական զննումը կամ 1-2 հարցաշարի գործածումը արդեն բավարար է ստույգ ախտորոշումը դնելու համար։ Բժիշկ, ես ճիշտ եմ պատկերացնում, որ դեպրեսիայով զբաղվում են հոգեբուժները, թե հնարավոր է, որ մարդիկ նաև հոգեբանի օգնությանը դիմեն, նյարդաբանի, խնդրում եմ բացահայտեք, որպեսզի շատ հստակ լինի, եթե մարդու մոտ դեպրեսիա է, ում պետք է դիմի, ով է նրան օգնողը։ Իհարկե հոգեբուժը, ինչի, քանի որ դեպրեսիան ինքը իրանով համարվում է հոգեբուժական խանգարում, ապա եթե բուժման առումով մենք ունենք տարբեր ընտրություններ, ապա ախտորոշման առումով միայն հոգեբուժն է, որ կարող է ախտորոշել դեպրեսիան։ Այսինքն, առաջի մասնագետը, ում պետք է դիմի մարդը, ով իր մոտ ենթադրում է դեպրեսիայի առկայություն, պետք է լինի հոգեբուժը։ Կան դեպքեր, հատկապես եթե խոսքը թեթև դեպրեսիայի մասին է, որոնք բուժվում են ֆսիխոթերապևտիկ ձևով, այսինքն հոգեբանը կամ հոգեթերապևտը կարող են օգնել այդ հիվանդներին։ Բայց այս դեպքերը նույնպես պետք է ախտորոշվեն հոգեբուժի կողմից, եւ հոգեբուժի կողմից է ճիշտ, որպեսզի որոշվի նպատակահարմարությունը, թե որ մասնագետն է զբաղվելու դրանով։ Ցավոք սրտի, այսօր մենք ունենք շատ մասնագետներ, որոնք որ նույնիսկ իրավասու չլինելով բուժել դեպրեսիան զբաղվում են դրանով, եւ խոսքը ոչ միայն հարթաբաների մասին է, նույնիսկ օրինակ թերապևտները, նույնիսկ ոչ բժիշկները, ցավոք, դա մեր հասարակության խնդիրն է, որը որ ինձ թվում է բոլոր ոլորտների մասնագետները ինձ հետ կհամաձայնվեն, դա սխալ է, ինչու՞։ Նյարդաբանը զբաղվում է նյարդային համակարգի խանգարումներով, հոգեբանը զբաղվում է մարդու հոգեկան աշխարհի առանձնահատկություններով, ոչ թե խանգարումներով, հոգեբուժն է, որ զբաղվում է հոգեկան խանգարումներով եւ հոգեկան հիվանդություններով, որոնց դասին պատկանում է նաեւ դեպրեսիան։ Եթե հոգեբուժը գտնում է, որ այս դեպքում պետք չէ նշանակել դեղորայք, կարելի է լուծել խնդիրը ֆսիխոթերապևտիկ ձևով, հավատացեք, որ ոչ մի լուրջ հոգեբուժ չի սկսի ավելորդ դեղեր նշանակել հիվանդին եւ բարդացնել առանց այդ էլ նրա վիճակը։ Իսկ գուցե հենց մարդիկ իրենք չեն ցանկանում մտածել, որ վիճակն այնքան լուրջ է, որ արժե դեղորայք օգտագործել, եւ նախընտրում են հոգեբանի մոտ գնալ, որը նաեւ հոգեբանորեն տրամադրում է իրենց, որ ես հոգեկան առողջության խնդիր չունեմ, ես ընդամենը մի թեթև հոգեբանական խնդիր ունեմ։ Դուք օգտագործեցիք տրամադրել բառը, որը որ շատ ճիշտ էր, այսինքն գնում են պայմանական հոգեբանի մոտ, եւ պայմանական հոգեբանը ասում է, չէ, ձեր մոտ չկա ոչ մի խնդիր, բայց միթե դրանից խնդիրը անցնում է։ Չէ՞ որ կա օբյեկտիվ խնդիր, եւ դեպրեսիան որպես կանոն ինքը ունենում է բիոքիմիական հիմք, այսինքն դա ոչ թե պարզապես տրամադրության փոփոխություն է, դա օրգանիզմում բիոքիմիական փոփոխություններ են, որը որ տրամաբանական է, որ եթե կա քիմիական փոփոխություն, ապա այն պետք է շտկվի քիմիական ճանապարով։ Իհարկե, կան իրավիճակով պայմանավորված երկարատև տրամադրության անկումներ, կան թեթև դեպրեսիաներ, նորից եմ կրկնում, որոնք որ հնարավոր է բուժել ֆսիխոթերապիայի օգնությամբ։ Եվ եթե մենք բախվում ենք նման դեպքերի հետ, մենք հենց այդպես էլ վարվում ենք, այսինքն մենք դիմում ենք մեր հոգեբանների օգնության, ովքեր որ զբաղվում են այդ խնդիրներով։ Բայց հիվանդների մեծ մասը դեպրեսիով հիվանդների այս կամ այն պահին ինչ-որ քանակությամբ դեղորայք պետք է ստանա։ Խնդրում եմ մի փոքր ավելի մանրամասն անդրադառնանք հենց բուժման մեթոդներին։ Եթե օրինակ թեթև դեպրեսիայի կամ համեմատաբար երկարատև տրամադրության անկում եւ դուք ուղղորդում եք հոգեբանի կամ հոգեթերապևտի մոտ, իհարկե դուք մասնագիտությամբ հոգեբուժ եք, բայց կարծում եմ կներկայացնեք հասանելի, որպեսզի ժողովուրդը պատկերացնի, թե ինչ կարող է անել օրինակ հոգեթերապևտը այդ դեպքում, եւ որն է այն սահմանը, որ արդեն ոչ պիտի հոգեբուժի վերահսկողության տակ լինի եւ բուժումը ամբողջությամբ տանի հոգեբուժը։
Հոգեբանները օգտվում են շատ տարբեր մեթոդներից, այսինքն եթե սկսեմ պատմել այդ մեթոդները, դա շատ ժամանակ մեզ է ընձգտում։ Ամենատարածվածները կամ ամենաարդյունավետները, եթե կարելի է այդպես ձևակերպել։ Ուրեմն մենք ունենք կոգնիտիվ բիհեվիորալ թերապիա, որը որ այսօր աշխարհում ամենաընդունված մեթոդներից մեկն է, որը որ բավականին արդյունավետ է դեպրեսիայի բուժման ժամանակ։ Եթե դեպրեսիան պայմանավորված է մի շարք օբյեկտիվ պատճառներով, ապա շատ արդյունավետ կարող է լինել նեյրոլինգվիստիկ ծրագրավորման մեթոդիկան։ Մենք ունենք ֆսիխոդինամիկ մոտեցումներ, որոնք նույնպես էֆեկտիվ են, այսինքն ընտրությունը մեթոդիկայի կատարվում է հիմնվելով հիվանդի վիճակի եւ հիվանդի անձի վրա։ Այո։ Քանի որ տարբեր տեսակի անձիկ տարբեր ձև են արձագանքում ֆսիխոթերապիային, այսինքն մենք ընտրություն ենք կատարում հիմնվելով ոչ միայն հիվանդության, այլ նաեւ անհատի վրա, որը որ մեզ դիմել է։ Դրա հիման վրա արդեն ընտրվում է բուժման մեթոդը եւ հոգեթերապևտը սկսում է աշխատել։ Ինչ վերաբերում է հոգեբուժի միջամտությանը, հենց դրա համար եմ ես ասում, որ առաջի այցը պետք է լինի հոգեբուժի մոտ, որովհետեւ նա պատկերացնելով վիճակը արդեն կառուցում է ամբողջ հետագա աշխատանքի ստրատեգիան։ Ինչպես պետք է այս հիվանդը բուժվի, ինչքան ժամանակ ամես դրա համար անհրաժեշտ լինելու, ինչ մեթոդներ մենք ունենք մեր պաշարում, որ եթե մի մեթոդը չօգնի, մենք դիմենք մյուսին, այդ ամենը որոշումա հոգեբուժը։ Եվ հետագայում նրա միջամտությունը ցանկացած պահին, եթե երկկողմանի աշխատանքը կա, երկկողմանի կապ կա հոգեբուժի եւ հոգեբանի միջեւ, միջամտությունը ցանկացած պահին կարող է կատարվել, եթե դրա անհրաժեշտությունը եղավ։ Իսկ հակադեպրեսանտներ սովորաբար նշանակելուց հետո կա վիճակագրություն, թե մարդիկ կախվածության մեջ են ընկնում այդ դեղորայքից եւ ցանկացած փոքր խնդրի դեպքում անգամ ուզում են օգտագործել հակադեպրեսանտները վիճակից շուտ դուրս գալու համար, թե չափաբաժինները բժիշկը այնպես է նշանակում, որ այդ կախվածության հարցը չծագի։ Բնականաբար բարեբախտաբար այն հակադեպրեսանտները, որոնք որ մենք այսօր ունենք Հայաստանում, դրանք դասվում են աշխարհի ամենահամարյա, թե կարելի ասել, անվտանգ դեղերի շարքին, այսինքն դրանք չեն առաջացնում կախվածություն, դրանք չունեն որևէ լուրջ կողմնակի էֆեկտներ, դրանք շատ հանգիստ կարելի է օգտագործել երկարատև տարիների ընթացքում առանց վախենալու, որ դրանք ինչ-որ լուրջ հետևանքների կբերեն։ Եթե մենք ունենում ենք կախվածության դեպքեր, դա խոսում է նրա մասին, որ դեղորայքը գրագետ չի նշանակվել կամ տեղին չի նշանակվել։ Դրա համար պետք է ամեն ինչ կատարվի բժշկի հսկողության տակ։ Առհասարակ արդեն սիրում են, անգամ գալիս են բժշկի մոտ, խորհուրդը հարցնում են, գումարը վճարում են, հետո գնում են տուն, ասում են՝ «Դե լավ, հիմա ես արդեն գիտեմ ինչ պետք է անեմ»։ Ու սկսում են իրանց հայացողությամբ, կախված իրանց ինքնազգացողությունից, դոզաներ բարձրացնել, իջացնել, ընդհատել բուժումը, հետո նորից վերսկսել, այսինքն արդեն իրանք են դառնում իրանց բուժնի։ Նման դեպքերում կախվածություն կարող է զարգանալ։ Ճիշտ ասել, խոսքը լուրջ քիմիական կախվածության մասին չի, որտեղ այն միևնույնն է չի զարգանում, բայց հոգեբանական որոշակի կախվածություն դեղորայքից այս հիվանդները ստանում են, որտեղ փոխանակ սովորեն իրանք սեփական անձի միջոցով իրանց վիճակը շտկել, իրանք սովորում են իրանց վիճակը շտկել դեղի միջոցով, որը որ ոչ մի դեպքում ցանկալի չէ։ Դեղորայքը պետք է նշանակվի անպայման բժշկի կողմից, եւ ամբողջ ընթացքը դեղորայքային բուժման պետք է վերահսկվի բժշկի կողմից։ Այս դեպքում ես երաշխավորում եմ, որ որևէ անտիդեպրեսանտ կախվածություն կամ լուրջ կողմնակի էֆեկտ չի առաջացնում։ Երևի հենց նման դեպքերն են, որ ասենք, եթե նույնիսկ դեղահաբը փոխեն, մարդիկ կարող են ընդունել եւ տրամադրել իրենց, որ այո, արդեն հակադեպրեսանտը խմեցի եւ ամեն ինչ ինձ մոտ նորմալ է։ Այո, իհարկե, որտեւ դեղորայքային հետազոտությունները, որոնք որ կատարվում են, շատ հաճախ բուժող պրեպարատը համեմատվում է պլացեբո պրեպարատի հետ, այսինքն դատարկ դեղահաբի հետ, որը որ բուժում է միայն իր հոգեբանական ազդեցության շնորհիվ, եւ մենք տեսնում ենք ոչ թե անտիդեպրեսանտների ցածր ազդեցություն, մենք տեսնում ենք պլացեբոյի բավականին բարձր էֆեկտ, հա, այսինքն մոտ 20-30%-ով լավացում վիճակի պլացեբոյի օգնությամբ համարյա թե բոլոր հետազոտություններում ստանում են։ Հետաքրքիր է։ Մենք ունենք հեռախոսազանգ բժիշկ, լսենք հեռուստադի տողին, ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բժիշկ ջան, իմ մոտ մի խնդիր կա, օրինակ ջղայնանալու ներշնչելուց հետո շունչս ոնց որ կտրվի, ինչ կարելի է դրա դիմաց, ասենք, ինչ միջոցներով կարելի է դա բուժի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնչահեղձությունը չգիտեմ որքան կապ ունի դեպրեսիայի հետ, գուցե ախտանշաններից մեկն է։ Դատելով զանգահարողի ձայնից, ես ենթադրում եմ, որ նա տարիքով մարդ էր, այսինքն այս դեպքում հնարավոր է մենք ստեղ ունենանք սրտաբանական խնդիր։
Եթե բացառում ենք սրտաբանական խնդիրը, ապա առաջին ինչի մասին մենք կարող ենք մտածել, դա տագնապն է, քանի որ տագնապային վիճակին բնորոշ է շնչահեղձություն, օդի չհերիքելու զգացումը, հնարավոր է տվյալ դեպքում մենք հենց տագնապի հետ գործ ունենք։ Այսինքն տվյալ դեպքը ստույգ պատասխան տալու համար մենք պետք է առաջին հերթին խորհուրդ տանք սրտաբանական հետազոտություն մեր հեռուստադիտողին, որից հետո արդեն հոգեբուժի խորհրդատվություն, որը որ հիմնվելով արդեն եւ այդ ծնման արդյունքների վրա եւ հիվանդի այդ մանրամասն զրույցի հիման վրա, կտա իր պատասխանը։ Հավանաբար ստեղ երկու հիմնական պատճառը կարող են լինել կամ սրտաբանական խնդիրները, կամ տագնապի առկայությունը։ Իսկ դեպրեսիայի մեջ գտնվող մարդիկ ընդհանրապես ջղայնանում են։ Իհարկե, ես ասացի հաղորդման սկզբում, որ տղամարդկանց մոտ հիմնական ախտանիշներից մեկը դա էմոցիոնալ անկայունությունն է եւ վարքի ագրեսիվությունը։ Այսինքն անկայունությունը կարող է արտահայտվել նաև չափից դուրս ջղային վիճակներով, ոչ թե ընդհակառակը, պասիվ։ Այսինքն տատանումը ոչ միայն դեպի իջեցում, պասիվություն, այլ նաև դեպի ագրեսիվություն, ակտիվություն, ջղային են լինում, բղավում են։ Այո, մենք էլեկտրոնային փոստով նույնպես հարց ենք ստացել։ Հեղինակը գրում է, խնդրում եմ ասեք, թե դեպրեսիան բնորոշ է նաև երեխաներին, եւ եթե կա մանկական դեպրեսիա, 1-2 բառով խնդրում եմ ներկայացրեք այն, որովհետեւ ես կասկածում եմ, որ իմ փոքրիկի մոտ, որը 5 տարեկան է, նման խնդիր կա, նա չի ուզում շփվել մեզ հետ։ Դեպրեսիան, եթե մենք նայենք խիստ իր սահմանումով, բնորոշ չէ երեխաներին, մինչև երևի դեռահաս տարիքը, սակայն երկարատև տրամադրության անկումը երեխաներ մոտ բերում է արտակնապես այլ կերպ արտահայտվող մի շարք խանգարումների, որոնք նույնպես կարող են դիտվել որպես դեպրեսիա, քանի որ դրա հիմքում ընկած է հենց տրամադրության անկումը։ Դրանք կարող են լինել վարքային խանգարումներ, օրինակ հրաժարվում են շփումից, օրինակ դառնում են ագրեսիվ, դառնում են չլսող, շատ հաճախ լինում են տարբեր տեսակի կպչունություններ, կպչուն շարժումներ, կպչուն գործողություններ։ Այս ամենը վկայում է փոփոխված էմոցիոնալ ֆոնի մասին։ Եվ իհարկե կարիք կա դիմելու մասնագետին, տվյալ դեպքում մանկական հոգեբուժին։ Եվ երկրորդ հարցը, կրկին ծնող է գրողը, ասում է, իսկ դեռահասների մոտ դեպրեսիայի արտահայտման ձևերը նույնպես նման են մեծահասակների ախտանշաններին, ինչը նշեց բժիշկը, եւ ասում է, դեռահասների դեպքում ընդունված է դեղորայքային բուժումը, թե ավելի լավ է, որ հոգեթերապևտի կամ հոգեբանի մոտ գնանք։ Դեռահասների մոտ, ինչպես եւ ամեն ինչ այդ տարիքում, կարող է արտահայտվել ավելի ցայտուն, այսինքն այստեղ ավելի մեծ դեր են խաղում վարքային նկատելի խանգարումները։ Կտրուկ կարող է փոխվել դեռահասների վարքը, ավելի շատ անհանգստություն առաջացնի, քան թե օրինակ նույն ծանրության դեպրեսիան մեծահասակի մոտ, որովհետև ավելի շատ փոխի երիտասարդի վարքը։ Նրանք նույնպես կարող են շատ հաճախ ագրեսիվ լինել, չենթարկող վարք ցուցաբերել, որ ի սկզբանե բնորոշ է այդ տարիքին, եւ ցանկացած խանգարման դեպքում սրվում է այդ վիճակը։ Հաստատ ագրեսիան դեպրեսիայի նշան կարող է լինել։ Կարող է լինել, իհարկե դա չի նշանակում, որ թե մենք ունենք ագրեսիա, մենք առաջ հերթին մտածում ենք դեպրեսիայի մեջ բացարձակ։ Սակայն ագրեսիան չի բացառում դեպրեսիայի առկայությունը, այսպես ավելի ճիշտ կլինի ասել։ Իսկ դեղորայքային բուժումը, դեղորայքային մոտ 13-14 տարեկանից սկսած արդեն նրանք մեծահասակին հավասար կարող են ընդունել այդ դեղորայքը, որով է հետազոտություն, որը որ վկայի վտանգավորության մասին ավելի փոքր երեխաների մոտ հակադեպրեսանտների մենք չունենք, սակայն դա չի նշանակում, որ նրանք անվտանգ են։ Այսինքն մինչև 16 տարեկանների մոտ դեղորայքը պետք է նշանակվի միայն այն դեպքում, եթե մենք ուրիշ մեթոդ չունենք բուժելու, եթե մենք ուրիշ մեթոդ, նա բնականաբար նախընտրելի է։ Ես տեսնում եմ, որ մենք նորից ունենք այստեղ հարց։ Հեղինակը գրում է, խնդրում եմ ասեք, որ սերը իսկապես կարող է դառնալ դեպրեսիայի պատճառ, թե ոչ, իմ ընկերուհին վերջին շրջանում շատ անուշադիր է դարձել եւ դյուրագրգիր, ես կարծում եմ, որ դա չհաջողված սիրո հետևանքով է, դա կարող է բերել դեպրեսիայի։ Ցանկացած տեսակի հոգեկան ապրում, որը որ շատ ուժեղ է, կարող է բերել դեպրեսիայի, ընդ որում խոսքը ոչ միայն բացասական ապրումների մասին է։ Սերը իհարկե կարող է դառնալ, որտեվ հատկապես դեռահաս տարիքում դա ամենաուժեղ էմոցիան է, որ մենք ապրում ենք, եւ բնականաբար եթե ունենում են ինչ-որ անհաջողություններ այդ ոլորտում, նրանք ընկճվում են, եւ պետք է հաշվի առնել, որ այդ տարիքում մարդիկ դեռ չեն տիրապետում
այն բոլոր մեթոդները, որոնք որ օգնում են իրենց հաղթահարել դժվարությունները եւ այս տարիքում շատ ավելի բարձր է ռիսկը բաց թողելու ձեռքից վերահսկողությունը իրավիճակի եւ արդեն ընկնելու իսկականից այնպիսի դեպրեսիայի մեջ, որ կարիք ունի մասնագետի միջամտության։ Ինչ պետք է անեն այդ դեպքում ընտանիքի անդամները եւ հատկապես ծնողները կամ գուցե ընկերները, այս պահին մեզ լսում են տարբեր տարիքի մարդիկ եւ ձեր խորհուրդը Եթե նկատում են, որ իրենց շրջապատի, ասենք, այս դեռահասի մոտ նման խնդիր կա։ Շատ ճիշտ ասացիք ընկերների մասին, որտեղ շատ հաճախ հատկապես դեռահասները իրենց խնդիրներով ծնողների հետ չեն կիսվում, բայց կիսվում են ընկերների հետ։ Միանշանակ նրանք ոչ միայն պետք է անեն, նրանք պարտավոր են համոզել եւ կամ խնդրել կամ նույնիսկ ինչ որ դեպքերում, եթե զգում են, որ շատ է իրավիճակը անհանգստացնում, ստիպել, որպեսզի դիմել մասնագետին։ Իրենց հետ միասին, իրենց աջակցությամբ, բայց անպայման դիմել մասնագետի, որը որ ես նորից եմ ընդգծում, առաջին մասնագետ ու ընդդիմում եմ, պետք է լինի հոգեբուժը։ Հետո, եթե պետք լինի արդեն հոգեբուժը, կասի հետագա ընթացքը, ինքը կզբաղվի, թե մեկ ուրիշը, բայց մասնագետին դիմելը պարտադիր է։ Այդ թվում, որովհետև հատկապես դեռահաս տարիքում շատ բարձր է սուիցիդի վտանգը դեպրեսիայի առկայության դեպքում։ Սա մի բան է, որը որ երբեք չի կարելի աչքաթողանել։ Եվ դեպքերը ինքնասպանության իսկապես բացատրվում են հիմնականում դեպրեսիայով, թե այդ 60%-ը, որ նշվեց տեսանյութի մեջ։ Դե 60%-ը դա ինչ-որ միջինացված թիվ է, որտեղ եթե մենք նայենք տարբեր հետազոտություն, մենք շատ տարբեր թվեր կտեսնենք, մինչև 80%, այո, եթե վերև դեպի, հա, դեպի ներքև երևի մինչև 20-25%, որը էլի բարձր է, այսինքն դեպրեսիան ամեն դեպքում համար 1 սուիցիդների պատճառն է, եթե տոկոսները դնենք մեկում, դա համար 1 պատճառն է սուիցիդների, եւ դեռահասային տարիքը դա ռիսկային տարիքներից մեկն է։ Իսկ այլ ովքեր են գտնվում ռիսկային խմբում եւ նաեւ ռիսկային խմբերին զուգահեռ խնդրում եմ ներկայացրեք նաեւ ծագումնաբանությունը, ի վերջո ինչու է այդ մարդկանց մոտ, մեկի մոտ առաջանում նման խնդիր, մյուսի մոտ ոչ, դա ժառանգական բնույթ է կրում, թե հորմոնալ, չգիտեմ, վերադասավորումների կամ մեկ այլ պատճառ կամ այլ հիվանդության հետևանք գուցե։ Պատճառները շատ են դեպրեսիայի։ Եթե մենք խոսում ենք ժառանգականության մասին, ապա ժառանգվում է ոչ թե ինքը հիվանդությունը, այլ ժառանգվում է նախատրամադրվածությունը հիվանդության նկատմամբ։ Այսինքն մենք կարող ենք ունենալ անձ, որը որ ավելի հակված է դեպրեսիվ ռեակցիա տալու տարբեր կյանքի իրադարձություններին։ Մենք կարող ենք ունենալ անձ, որի պաշտպանողական ռեակցիան տարբեր ստրեսերի արտահայտվում է հենց դեպրեսիայի տեսքով։ Դա է ժառանգում, ոչ թե ինքը հիվանդությունը։ Սակայն բացի ժառանգական գործոնից, սա այն խանգարումը չէ, որտեղ մենք առաջի տեղն ենք դնում ժառանգական գործոնը, կան նաև միջավայրի գործոնը, որը որ ավելի կարևոր է, ինչի՞, որտեղ մարդ իր կյանքում անընդհատ ենթարկվում է տարբեր տեսակի ստրեսների եւ նույնիսկ դրական ստրեսները, օրինակ ըստ ստրեսի սանդղակի, բնակավայր փոխելը, տնից տեղափոխվելը ավելի լավ տուն, ինքը հանդիսանում է բավականին լուրջ ստրես եւ կարող է պատճառ դառնալ դեպրեսիայի։ Օրինակ ամուսնությունը, որը որ թվում է, թե միայն երջանկություն պետքա բերի, նույնպես կարող է դառնալ պատճառ դեպրեսիայի, անկախ նրանից այդ ամուսնությունը երջանիկ է թե ոչ։ Այսինքն պատճառները ամենտեղ են, որտեղ էլ մենք մեր շուրջ նայենք, մենք կտեսնենք պատճառ, որը որ կարող է բերել դեպրեսիայի։ Այստեղ նաեւ կարևորում ենք, այսինքն ռիսկի խմբում կարող են հայտնվել բոլորը։ Ռիսկի խմբերի մասին հիմա մենք խոսանք, բայց ասածս ինչա, որ մենք պետքա կարևորենք, ես կուզենամ, որ մենք դրան անդրադառնանք դեպրեսիայի կանխարգելման դերը։ Բժիշկ, խնդրում եմ շարունակենք խոսակցությունը ռիսկի խմբերի մասին։ Ուրեմն ռիսկի խմբերը, եթե մենք առանձնացնենք ըստ տարիքի, ապա ունենք երկու ռիսկային տարիք, դա դեռահաս տարիքն է, երիտասարդ տարիքը եւ 50-ից 60-65 տարիքը, հատկապես կանանց մոտ կլիմակտերիկ, նախակլիմակտերիկ շրջանը, որը որ կապված է ոչ միայն կլիմաքսի հետ, այլ նաև մեր հասարակական առանձնահատկությունների հետ, այսինքն դա այն տարիքն է, երբ որ կանայք, որոնք որ ամբողջ կյանք եղել են ընտանիքի սիրտը, ընտանիքի մեջքը, եղել են ամբողջ ուշադրության կենտրոնում, եղել են բոլորին անհրաժեշտ, հանկարծակի դառնում են մարդիկ, ովքեր ոչ մեկին պետք չեն, որոնցով ոչ մեկ չի հետաքրքրում, եւ դա նույնպես լուրջ գործոն է հանդիսանում դեպրեսիայի զարգացման։
Այսինքն տարիքային առումով դրանք են ռիսկի խմբը։ Ռիսկի խմբերի մեջ են մտնում մարդիկ, ովքեր տարապում են որևէ տեսակի քրոնիկ հիվանդություններով, քանի որ հիվանդությունը հյուծում է օրգանիզմը, հիվանդությունը հաճախ ուղեկցվում է ցավային ախտանիշներով, որոնք որ նույնպես կարող են բերել դեպրեսիա։ Ռիսկի խմբի մեջ են մտնում գործազուրկ մարդիկ, սոցիալապես անապահով մարդիկ, որոնք որ օբյեկտիվ պատճառներով բնականաբար ընկճված են ապրում։ Ռիսկի խմբի մեջ են մտնում մարդիկ, ովքեր որ ունեն դժվար աշխատանք ռիսկային, որևէ տեսակի, օրինակ, փրկարարներ, բժիշկների մի շարք ներկայացուցիչներ, այսինքն ցանկացած էքստրեմալ մասնագիտության ներկայացուցիչներ նույնպես ռիսկի խմբի մեջ են։ Ռիսկի խմբի մեջ են մտնում նաև այն մարդիկ, ովքեր որ աշխատում են սոցիալապես անապահով խմբերի հետ, օրինակ ծերերին խնամողները, օրինակ հիվանդներին խնամողները, երկրորդային ազդեցություն ունեն։ Այո։ Այսինքն, եթե մենք փորձենք նայել, բնակչության զգալի տոկոսը իրոք մտնում է ռիսկի խմբի մեջ։ Շատ լավ կլիներ, եթե մենք ունենայինք հնարավորություն այդ բոլոր ռիսկային խմբերում կատարել պրոֆիլակտիկ զննումներ, ցավոք դա շատ թանկարժեք։ Կանխարգելման մասին բժիշկ խոսենք երկրորդ հեռախոսազանգը լսելուց հետո։ Ալո։ Ալո։ Առավոտյան զախնելուց հետո իմ տրամադրություն քրիստանկում արլում ու ամենավատ բաներ նամատկովս ասում, լավա ոչ մի բան չի ունում։ Հետո որվան թացքում ոչախ կամաց տրամադրությունս փոխվի։ Դա ինչ է իմ մոտ ինչ։ Դեպրեսիա է թե ուրիշ բան։ Շնորհակալություն։ Հենց առավոտյան տրամադրության անկումը։ Շատ հետաքրքիր է, որտեվ առավոտյան տրամադրության անկումը դա դասական դեպրեսիայի նշաններից մեկն է, երբ որ արթնանում են եւ արդեն ամեն ինչ վատ է, հետո օրվա ընթացքում շփման միջոցով, ինչ որ բաներ անելու միջոցով, միգուցե տնից դուրս գալու միջոցով այդպես միստիկ վատ մտքերը ծրվում են, սակայն քնելուց արթնանալուց հետո նորից հայտնում են, դա դասական դեպրեսիայի տարբերակ է, որը որ անպայման ինձ թվում է կարիք կա դիմելու մասնագետի։ Հիմա խնդրում եմ խոսենք կանխարգելման միջոցների մասին։ Ինչ անեն մարդիկ, որպեսզի չհայտնվեն դեպրեսիվ իրավիճակում եւ իրենք եւ իրենց շրջապատի մարդիկ, եւ նաեւ ինչ կլինի, եթե այնուամենայնիվ դեպրեսիան չբուժվի, այսինքն հայերին բնորոշ սովորությամբ, ասենք դե կանցնի ու ինչպես ասում են, դանակահասնի ոսկորին։ Նախ ասենք, որ կա կանխարգելման մի քանի տեսակ։ Առաջի տեսակը դա կանխարգելումն է բոլորի համար։ Այս դեպքում իհարկե մարդիկ պետք է իրենք իրենց վրա աշխատեն, այսինքն մարզեն իրենց անձը, ձեռք բերեն հմտություններ ստրեսը հաղթահարելու, ձեռք բերեն հմտություններ տրամադրությունը իրենց կայուն պահելու, ձեռք բերեն հմտություններ տարբեր տեսակի դժվարությունների միջով անցնելու, որը որ ինչպես անձնային աճ է կոչվում այդ ամեն ինչը, եւ այստեղ դա ինչպես է հնարավոր ինքնակրթությամբ, անպայման նաև ինքնակրթությամբ եւ միգուցե մասնագետների օգնությամբ, իհարկե բոլորը չեն, որ կարող են իրենց դա թույլ տալ, բայց այն մարդիկ, ովքեր հնարավորություն ունեն դիմելու մասնավորապես հոգեբաներին, ովքեր որ մշակում են նրան նման ծրագրեր, իրանք շատ կշահեն, որովհետեւ դա մարդու համար հիմք է դնում ամբողջ կյանքը հոգեպես առողջ ապրելու համար։ Շատ կարևոր է երեխաների ճիշտ դաստիարակությունը այս հարցում, այսինքն սովորացնել երեխաներին, որ կյանքում կա ոչ միայն լավը, այլ նաև վատը, սովորացնել երեխաներին, որ նրանք չպետք է ստանան ամեն ինչը, ինչ որ ուզում են, սովորացնել երեխաներին, որ հաճույքը դա մի բան է, որի համար պետք է աշխատել, ինչ որ ճանապարհ անցնել, ոչ թե ուղղակի կոճակը սեղմել եւ այդ հաճույքը ստանալ։ Այդ ամեն ինչը թույլատրում է երեխայի անձը եւ նա մեծանում է մի մարդ, որը որ շատ խոցելի է դառնում ցանկացած տեսակի ստրեսերի նկատմամբ։ Իսկ եթե չբուժվի դեպրեսիան։ Եթե չբուժվի, կարող է բերել շատ լուրջ հետևանքների, սուիցիդի մասին մենք խոսացինք։ Դեպրեսիան ունի շատ լուրջ ազդեցություն մարդկանց աշխատունակության վրա եւ սոցիալական գործունեության վրա, այսինքն կտրուկ ընկնում է մարդու աշխատունակությունը։ Պետք է ասել, որ ինչքան երկար չի բուժվում դեպրեսիան, այդքան դժվար է լինելու այն հետո բուժել։ Դեպրեսիան լուրջ կարող է ազդել նաև մարդու ֆիզիկական առողջության վրա, նախ որովհետև այլ հիվանդությունների պատճառ կարող է դառնալ։ Կարող է դառնալ ներքին օրգանների առաջի հերթին, ինչի՞, որովհետև ընկճված մարդը չի ուշադրություն դարձնում իր շատ խնդիրներին, բացատրում իր ուշադրության կենտրոնից, եւ այդ խնդիրները զարգանում են առանց որևէ ուշադրություն ստանալու, եւ ի վերջո իհայտ են գալիս ինֆարկտի տեսքով, ինսուլտի տեսքով, լուրջ վիրաբուժական հիվանդությունների նույնիսկ կարող են բերել, օրինակ ընդունված ազատեսություն, հա, որ խոցային հիվանդությունը ֆիզիկոգեն հիվանդություն է, ճիշտ այդ տեսությունը ապացուցված չի, ու հիմա արդեն ավելի քիչ են դրա մասին խոսում, բայց ամեն դեպքում
կան մի շարք դեպքեր, որոնց ժամանակ կապը ակնհայտ է։ Եվ այստեղ մի հարց ստացանք նաև հետ ծննդաբերական դեպրեսիայի մասին, բժիշկ, խնդրում եմ ձեր խորհուրդը այն կանանց, դա գաղտնիք չէ, որ շատերի մոտ կամ նևրոզ է լինում հետ ծննդաբերական կամ դեպրեսիա, ինչ անեն և սովորաբար որքան ժամանակ հետո է դա անցնում, ու ընդհանրապես դեպրեսիան միջինացված, եթե կարելի է այդպես ասել, որքան ժամանակում է բուժվում։ Շատ հետաքրքիր հարց է, որովհետև մենք հիմա սկսել ենք զբաղվել հետ ծննդաբերական դեպրեսիաներով և մի շարք շատ հետաքրքիր դիտարկումներ ենք արել, մասնավորապես ինչպես և խոսում էին հետազոտությունները, մենք էլ ցավոք դրանում համոզվեցինք, որ հետ ծննդաբերական դեպրեսիան ուժեղ ազդեցություն ունենում երեխայի վրա ամբողջ հետագա կյանքի ընթացքում, որտեղ մենք ուսումնասիրեցինք մի շարք դեպրեսիով հիվանդներ և հայտնաբերվեց, որ նրանց մայրերը ժամանակին ունեցել են հետ ծննդաբերական դեպրեսիա։ Հետ ծննդաբերական դեպրեսիան նույնպես անպայման պետք է ստանա մասնագիտական օգնություն, ինչի, որովհետև այս ժամանակ մորը շատ պետք են իր ամբողջ ուժերը, նա պետք է մոբիլիզացված լինի, նա պետք է զբաղվի երեխայով, ոչ թե ինքը իրանով, որպեսզի խնդիրներ չառաջանան երեխայի մոտ։ Որպես կանոն, եթե դեպրեսիան նախկինում չի եղել ծնողի մոտ, ապա հետ ծննդաբերական դեպրեսիան լինում է թեթև կամ միջին արծանրության, որը որ ենթարկվում է բուժման ֆսիխոթերապիայի միջոցով, այսինքն մենք կարիք չունենք կերակրող մորը տեղորակ տալու, սակայն էլի անպայման պետք է դիմել մասնագետի, որպեսզի դա չդառնա հետագա բարդությունների պատճառ։ Պարզ է, շնորհակալ եմ շատ բժիշկ հետաքրքիր զրույցի համար, հուսանք, որ իսկապես օգտակար ձեր խորհուրդները տեղ կհասնեն և մարդիկ ինքնակարգավորելով, ինքնակառավարմամբ ու նաև ուշադիր լինելով շրջապատի նկատմամբ դեպրեսիաներից ավելի շատ կխուսափեն։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն էր հոգեբուժ Արամ Հովսեփյանը և մենք խոսում էինք դեպրեսիայի կամ ընկճախտի մասին, սա իրավիճակ է, երբ տրամադրության երկարատև անկում է լինում և որը կարող է բերել նաև բազմաթիվ այլ խնդիրների, որոնք մանրամասն ներկայացրեց այսօր բժիշկը, բայց ամեն ինչ կարելի է կառավարել, եթե չհասցնենք դանակը ոսկորին և հիշենք, որ առողջությունը կյանքում ամենաթանկ ունեցվածքն է։ Այսօր այսքանը, մինչ վաղը, առողջ եղեք։